ցանկանում ենք ստեղծել այնպիսի հագուստ, որը կլինի պրակտիկ, որակյալ եւ մարդիկ կուրախանան, որ հայկական է։ 2020-ին ցանկությունն իրականություն դարձրեցին ու տեքստիլ արտադրություն սկսեցին ամենօրյա հարմարավետ հուդիներից ու տաբատներից։ Շուկա բաց թողեցինք, տեսանք, որ արձագանքը դրական է հաճախորդների կողմից, եւ դա խթան հանդիսացավ, որպեսզի այլ ավելի զարգանանք, արտադրություն հիմնենք։ Տեսականին ընդլայնելուց բացի նաեւ տրիկոտաժի արտադրություն սկսեցին։ 2 տարի առաջ ընդամենը մի քանի կտոր հագուստով բացված արտադրամասի տարածքն արդեն փոքրություն է անում։ Հիմա նոր մեծ կարի արհեստանոց են հիմնում։ Նպատակ ունեն առաջիկայում համալրելու տեղական շուկայի հագուստ արտադրող հայկական խոշոր ընկերությունները շարքը։ Արտադրում ենք հագուստ կանանց, տղամարդկանց համար, ընդունում ենք կորպորատիվ պատվերներ, նախատեսում ենք նաև արտադրել մանկական հագուստ։ Դիզայնը, գույնի ընտրությունն ու ձևը Լուսինեի մտահղացումն է, ով բիզնեսի առաջընթացին զուգահեռ գործարարության հմտությունները զարգացնելու համար դիմեց կինձեռներեցներ ծրագրին։ Մասնակցությունը AGBU-ի ձեռնարկատիրական հմտությունների ձեռքբերման եւ բիզնեսի վարման դասընթացներին ինձ տվեց լիքը գիտելիքներ, ընկերներ, գործընկերներ եւ դրամաշնոր, որի շնորհիվ ձեռք ենք բերել մի քանի կարի մեքենաներ, օնլայնել ենք արտադրությունը։ 2017-ին մեկնարկած ՀԲՄ կինձեռներեցներ ծրագրի նպատակն է խթանել բիզնեսում հայկանանց ներգրավվածությունը, նրանց տալով ձեռնարկատիրության, ռազմավարության, բիզնես պլանի մշակման, ֆինանսների արդյունավետ կառավարման ու մի շարք այլ հմտություններ։ 18 եւ բարձր տարիքի ծրագրի պահանջներին համապատասխանող կին գործարարների նոր խմբի հավաքագրումը մեկնարկել է։ Ծրագրին կարող են դիմել Հայաստանում եւ Արցախում առնվազն 1 տարի գործող բիզնեսներ ունեցող կանայք։ Ծրագրին դիմելիս պարտադիր չի, որպեսզի մասնակիցների բիզնեսը այդ պահին գրանցված լինի, սակայն դրամաշնորհի փուլում արդեն իսկ պարտավոր է բիզնեսը գրանցված լինի։ Ծրագիրը անվճար է, ԵՌՄՍ-ի հագեցած դասընթացների արդյունքում բարձր առաջադիմություն ցուցաբերած մասնակիցներին տրամադրվում է դրամաշնոր բիզնեսի զարգացման համար։ Ովքեր որ կարողանում են հաջողությամբ իրենց բիզնես պլանը ներկայացնել, կարողանում են հնարավորություն են ստանում ժյուրիի առաջ ներկայացնել իրենց բիզնես պլաները եւ լավագույն 3-ը արժանանում են ֆինանսական աջակցության, որն է առավելագույնս 2 միլիոն։ Ծրագրի հայտը ներկայացված է Հայկական բարեգործական ընդհանուր միության էլեկտրոնային հարթակներում։ Դիմումների ընդունման վերջնաժամկետը դեկտեմբերի 30-ն է։ Ծաղկանուշ Միրզոյան, Մհեր Կիրակոսյան, Արամ Հարությունյան, Լուրեր։